Գաղտնիք չէ, որ սենյակային բույսերի մեծ մասը մենք փչացնում ենք շատ ջրելու հետևանքով եւ հատկապես ձմռանը, որովհետեւ ջուրը եւ ջերմաստիճանը ուղիղ կապված են միմյանց հետ։ Ասեմ, որ յուրաքանչյուր բույս ունի իր անհատական մոտեցումը, սակայն կան որոշակի կանոններ։ Ջրելու հաճախականությունը եւ ջրի քանակը անպայման կրճատում ենք։ Մեծ ծառերի համար գրեթե 2 անգամ, իսկ թփերի եւ հատկապես ծաղկող բույսերի համար անհրաժեշտ է ստուգել հողը։ Մեծ ծառերի համար խորհուրդ կտամ օգտագործել մեր տատիկների մեթոդը։ Պարզապես մատով պետք է ստուգել հողը, եթե այն չի կպչում, նշանակում է ճիշտ ջրելու ժամանակն է։ Ում է օդի բարձր խոնավություն սիրող բույսերին, ապա չմոռանանք ձմռանը ցողել, որովհետև ջեռուցման պայմաններում օդի խոնավությունը բավականին ցածր է։ Սիրելի հետևորդներ, հետևեք էջին եւ ավելի ընդարձակ հաղորդումով ավելի տեղեկացված լինեք բույսերի ձմռանը ջրելու յուրահատկությունների մասին։